Շնորհակալություն, պարոն Գալստյան, ակնհայտ է, որ առևտրային բանկերի կողմից ուշանում է ռեալ սեկտորին վարկերի ֆինանսավորումը եւ այդ մասին նաեւ ըստեյության հաստատեց նաեւ վարչապետը նշելով, որ այո, ուշացման, ակնհայտ ուշացում կա այսա եւ դա գյուղատնտեսական վարկերն են եւ ուրեմն սպառողական վարկերի վերաֆինանսավորումը, այսինքն ռեալ սեկտորին վարկավորումը ըստ էության ուշանում է առևտրային բանկերի կողմից։ Ես հասկանում եմ, որ դա ուղղակի կենտրոնական բանկի գործառույթի մեջ չի մտնում, բայց լինենք անկեղծ, մենք բոլորս էլ հասկանում ենք, որ կենտրոնական բանկը այդուհանդերձ ունի որոշակի լծակներ ազդելու առևտրային բանկերի վրա, որովհետեւ մեզ դիմում են պարբերաբար եւ ֆերմերներ, հատկապես գյուղացիական վարկերի մասով, որ առևտրային բանկերը կարծես թե բյուրոկրատական տարատեսակ քաշքշուկներ են ստեղծում, հասկանալի է, բանկն էլ ունի իր ռիսկը, բայց ինչ է անելու կենտրոնական բանկը այս առումով, օգտագործելով իր որոշակի գործառույթները, որպեսզի ռեալ սեկտորի վարկավորումը ըստ էության չձգձգվի, հաշվի առնելով այս ֆոս մաժորային իրավիճակը։ Շատ շնորհակալություն, Տիկին Զորաբյան։ Բանկերի հետ ինչա արվում ու մի քանի թիվ ասեմ, որ դուք էլ իմանաք եւ հետագայում ձեզ էլ կարող է օգտակար լինի։ Այս պահի դրությամբ, օրինակ, վարկերը մի քանի գործառույթ են, չէ՞, իրականացնում, մեկով օրինակ հետաձգում են այդ վարկային պարտավորությունները։ Ձեր հարցում չկար, բայց որպես տեղեկանք ձեզ ասեմ, այս պահի դրությամբ մոտավորապես 525,000 վարկա վերանայվել, հետաձգվել, հա՞, բանկերի կողմից, որպեսզի հասկանաք, բանկերը այսօր աշխատում են գեր ծանրաբեռնված, այսինքն մարդկանց մի մասը, գերակշիռ մասը աշխատում է տնից, որովհետև կան սահմանափակումներ առողջական եւ այլ խնդիրների հետ կապված, բայց ամեն դեպքում այս պայդրության մոտավորապես 525,000 հատ վարկ վերանայվել է, դրանցից 514,000-ը վերաբերում է ֆիզիկական անձանց։ Լավ, այդ առումով մոտ մեր հաշվարկներով, որտեղ ընդ վարկ անձ տարբերակել եմ, քիչ դժվար է, մեր հաշվարկներով մոտավորապես 380,000 մարդ է դա վերաբերվում։ Լավ, հիմա ինչ վերաբերվում է այն ծրագրերին, որը կառավարությունը իրականացնում է բանկերի միջոցով, համաֆինանսավորում, վերաֆինանսավորում, սուբսիդավորում այդ մեխանիզմների միջոցով, այդտեղ էլ մի քանի բան ասեմ, գյուղի հետ կապված, օրինակ, այդ երկրորդ միջոցառումը, որ կա, արդեն 1126 վարկի հայտ հաստատվել է, հա, 1126, ու տրվել է մոտարապես ընդհանուր առաջին ու երկրորդ ծրագրով իրար հետ մի 12 միլիարդ դրամի գումար։ Կարող ենք ակնկալել, որ բանկերը կաշխատեն ավելի շատ, ստեղ պիտի նայենք, որ երրակողմ է էլի հարաբերությունը, դրա համար մենք ամեն օր կենտրոնական բանկի նախագահը ու մի քանի եւս թիմի անդամներ առևտրային բանկերի ղեկավարների հետ ունենում են տեսակապ ամեն օր։ Ամեն օր բանկերի հետ քննարկվում է կառավարությունից եկող ազդակները, բանկերի կողմից կառավարություն տրվող ազդակները։ Ուտեղ մենք իրականում ավելի շատ կատարում ենք ոնց որ կամուրջի ֆունկցիա, որ փորձում ենք այդ ընդհանուր ծրագրի էֆեկտիվությունը բարձրացնենք։ Այսինքն այն ազդակները, որը որ կառավարությունը տեսնում է, որ այս պահին պետք է ճշգրտել, գնում է դեպի բանկեր, այն մտահոգություններն ու ազդակները, որը բանկերը ունեն վարկավորման ընդհանուր պրոցեսի հետ, վերադառնում է ու կարծում եմ, այդտեղ այդ ամենօրյայից ավելի օպերատիվ աշխատելու հնարավորություն չունենք։ Այդքանը թերևս։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Գասյան, ամեն դեպքում ես կուզենամ, որ նաև մեր դիալոգը որոշակի մեսիջ լինի առևտրային բանկերին, որտեվ ես հիմա չեմ նշի բանկի անունը, բայց պարզ է, ինքը հիմնականում գյուղացիական վարկեր տրամադրող բանկ է, հենց իր հետ կապված ռեգիոնից, որտեղից ես ընտրվել եմ, հա, ռեյտինգային ընտրակարգով, Սյունիքից 3 ահազանգում էին, որ նույնիսկ գերազանց վարկային պատմություն ունեցողների դեպքում նշյալ բանկը ուղղակի ձգձգում է, իսկ մարդիկ, գիտեք, արդեն գյուղատնտեսական աշխատանքների սեզոնը եւ այլն եւ այլն, եւ կառավարության այդ ուրեմն ճանապարհային քարտեզում ինքը որպես ուրեմն գերակա, ուրեմն գործողությունների ծրագիր է նախատեսված։ Ես կուզենամ, որ մեր երկխոսությունը այս ահազանգ լինի նաև որոշակի առևտրային բանկերի համար, որ արհեստական խոչընդոտներ չստեղծեն գյուղացիական վարկեր մասնավորապես տրամադրելու համար։ Շնորհակալ եմ։ Ես եմ եւս մեկ անգամ շնորհակալ այդ հարցը կրկին բարձրացնելու համար, ուղղակի ասեմ, որ ավելի էֆեկտիվ լինելու համար, եթե կան այդպիսի մտավախություններ, փոխանցեք անձամբ ինձ, հա, կոնկրետ кейսերը, ու մենք կփորձենք բանկի հետ հենց հասկանալ ինչա տեղի ունեցել իրականում, հա, որտեվ ինֆորմացիան որպես կանոն մի քիչ աղճատված է գալիս։ Շնորհակալություն։
Չէ, բացարձակ, դուք ինձ տվեք, մենք փորձենք օպերատիվ ռեժիմով իրանց հետ հարցերը լուծել, մերսի։ Ընդմիջում մինչև 14:30